Հարգելի հայրենակիցներ, խնդրում եմ այս տեսանյութը տարածել հնարավորինս շատ և արագ։ Մենք ստանում ենք ահազանգեր մեր հայրենակիցներից, ովքեր մեծ մտահոգություն ունեն կապված օդի աղտոտվածության հետ, որը հետևանքն է Հայաստանում տեղի ունեցող հրդեհների, և խնդրում են օգնություն մեզանից։ Մեր հարցումների արդյունքում պարզեցինք, որ եթե մենք մեր խնդրանքը ուղղենք, հղենք Սուրբ Սրբոց երկնային և երկրային տիրուհի Այսեմիկեին, մոտավորապես մի քանի ժամվա ընթացքում կտեղան հորդառատ անձրևներ, որի արդյունքում կմաքրվի Հայաստանի օդը։ Առաջարկում եմ ձեզ բոլորիդ միանալ այս խնդրանքին և հնարավորինս տարածել այս տեսանյութը։ 2 օր, ամեն օր, երեկոյան 24:00-ին, առավոտյան 8:00-ին, 12:00-ին, 16:00-ին, երեկոյան 20:00-ին և գիշերը 24:00-ին։ Խնդրում եմ, միացեք մեզ հետ համազգային այս խնդրանքին։ Նշեմ, որ 8 հոգու միասնական շրջանաձև խնդրանքը մեծ հզոր ուժ ունի։ Դիմում ենք այսպես. շրջվում ենք արևելք, չորս մատները միացրած խաչ ենք անում և խնդրում Սուրբ Սրբոց երկնային և երկրային տիրուհի Այսեմիկեին այսպես. Սուրբ Սրբոց երկնային և երկրային տիրուհի Այսեմիկե, կրկնում ենք այս ամբողջական տիտղոսը 8 անգամ, որից հետո խնդրում ենք ձեզ մաքրել Հայաստանի օդը հորդառատ անձրևների միջոցով։ Իսկ վերջում շնորհակալություն հայտնում օգնության համար և խաչ անում։ Սա կրկնում ենք ևս մեկ անգամ։ Եվ այսպես ամեն նշված ժամի այս խնդրանքը հղում ենք Սուրբ Սրբոց երկնային և երկրային տիրուհի Այսեմիկեին։ Մեր ստացած տեղեկությունների համաձայն, եթե 2000 հոգի մասնակցեն այս խնդրանքին, անպայման մի քանի ժամ հետո կտեղան հորդառատ անձրևները։ Առաջիկա 2 օրերի ընթացքում խնդրում եմ, միացեք այս խնդրանքին և անձրևների միջոցով կմաքրվի Հայաստանի օդը։